դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Ավետիսյան, մենք ձեզ հետ առիթ չենք ունեցել խոսելու հայ գրականություն, հայոց պատմություն առարկաների չափորոշիչների հետ կապված, խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները եւ ինչպես նաեւ գիտեք, սեպտեմբերից այսպես դասերը վերսկսվում են, որոշակի կանոններին հետևելով աշակերտները եւ ուսանողները հաճախելու են այսպես դասապրոցեսների։ Այս մասով ունեք արդյոք վստահություններ, թե ոչ, կա կարծիք, որ եթե հասուն մարդուն չեն կարողանում այսպես համոզել, հասկացնել, որպեսզի վերջինս գրի դիմակ եւ այդպեսով կանխի, այսպես ասենք, վարակի տարածումը, ապա նույն աշակերտներին ինչպես են այսպես համոզելու, որ 20 րոպե եւ ավել իրենք դիմակով լինեն, այսպես ծնողների շրջանում էլ կան մտահոգություններ։ Խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները։ Երեխաներին համոզելու հարց չի։ Երեխաներին չի կարելի նման կտանքների ենթարկել։ Երեխան, քանի որ հասուն չի ֆիզիկապես եւ մտավոր, այդ պատճառով է, որ ինքը դերևս բոլոր քաղաքացիական իրավունքները չունի։ Նա չի կարող արգելվաճառք ստորագրի, նա չի կարող բանակում ծառայել, չի կարող ամուսնանալ եւ այլն եւ այլն։ Երեխա է։ Այդ առիթով եւ դրա համար 1924 թվականին դերևս Ժնևում հռչակվել է երեխայի իրավունքների հռչակագիրը, որտեղ մանրամասնորեն նկարագրված է, որ երեխան պետք է ունենա բոլոր պայմանները երջանիկ մանկության համար, այդ թվում իր առողջությունը ապահովելու։ 2000 հետագայում դա արդեն ստացավ միջազգային հրովարտակի ձևաչափ անցյալ դարում եւ 2015 թվականին նորից հռչակվեց նման փաստաթուղթ, իդեպ ոչ մեկը իր ուժը չի կորցրել։ Հիմա, երբ որ իրանք ասում են, երեխաները պետք է դասարաններում մնան եւ ընդմիջմանը դուրս չգան, բա դասարանը չպետք է օդափոխվի, բա երեխան զուգարան չպետք է գնա, բա դեռահաս աղջիկները ամսվա որոշակի օրերին կարիք ունեն զուգարան գնալու, մաքրվելու եւ այլն, դա չպետք է արվի, իրանք ում են ձեռ առնում։ Գազանանոցում կենդանիները նման պայմաններում չեն ապրում, իրանք ուզում են մեր երեխաները նման պայմանների մեջ ընկնեն, իրանց ուզածը ինչ է, որ ծնողները հետո բողոքեն եւ իրանք ասեն լավ վերադարձեք տուն օնլայն կրթության, որ դպրոցի լույսի փողը չտան, ջրի փողը չտան, հավաքարարի փողը չտան, սա մանր մանիպուլյացիա է, սա իրանց համար վտանգավոր մանիպուլյացիա է, որտեղ մարդու իրավունքների պաշտպանները հիմա կարող են իրանց գզել, որովհետև դա իրենց նախատեսածը երեխային կտանքների ենթարկելու միջոց է, չի կարելի, շատ բաների կդիմանա հայը, բայց ոչ իր երեխայի առողջությունը ավիրելու նպատակներին, իրավունք չունեն։ Ինչը վերաբերվում է ծրագրին, գիտեք, բազում ազգեր հիմա մտահոգված են, ասում են, այ մենք ազգային գաղափարախոսություն չունենք, դրա համար մեր պայքարը դժվարանում է։ Հայի ամեն գրած տողը ազգային գաղափարախոսություն է։ Պարույր Սևակի կամ Հովհաննես Շիրազի որ բանաստեղծությունը վերցնեք, մենք հայ ենք, սակայն, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, ազգային գաղափարախոսությունը, իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, ազգային գաղափարախոսությունը։ Հիմա սա մաքրում են, հանում են ծրագրերից, որպեսզի հանկարծ չունենանք, որպեսզի ամեն տխմար ասի դե նու պագադինել է հայ, որ ծիծաղեն հայու գենի վրա, իրանք պատրաստում են մանկուրտներ, կենդանիներ, որոնք ձևով մարդ են, էությամբ մարդ չեն, որովհետև հայ չեն, այսինքն իրենց ազգին չեն պատկանում, ցանկացած ազգի ներկայացուցիչ իր ազգին պետք է պատկանի եւ դրանով պետք է հպարտանա։
Իրանք իհարկե կատարում են դրսի հրահանգը։ Իհարկե, իրանք ինքնուրույն չեն։ Աշխարհը այդ գլոբալ ուժը ուզում է դարձնել համասեռ ինչ որ այն որ խաշը ծախում են բանկաներով չգիտես ինչ ամեջը, աշխարհը ուզում են այդպեսին սարքել։ Սրանք էլ ինքնուրույն քաղաքական գործիչ չեն։ Այն ստոր գետնյա ստոր ջրյա այդ բաները նավերի պերիսկոպը որ բարձրանում է ջրի մակերեսի վրա նայում է աչուտա։ Սրանք այդ պերիսկոպն է, իրանք տեղում ուղղակի նայողներն են։ Իրանք ոչ մի քաղաքական իրենցից ուժ չեն ներկայացնում։ Եթե այս տերորը չլիներ, որը համատարած է, իրանք անձոր կլինեին, որտեղ հարգող չկա, հետևող չկա։ Երեք գնացել էի Սալվադոր Դալիի ցուցահանդեսին, որը բերվել էր մարտի սկզբին, պետք է բացվեր ու բացվեց համաճարակը։ Ուրեմն այնտեղ պարկեշտ կանայք են աշխատում այդ դահլիճներում ցուցահանդեսի, բայց այնքան են իրենց ահաբեկել, որ իրանք արդեն չէին նայում, կարող նկար էին գողանալու, պատից, նայում էին ով է դիմակով, ով առանց դիմակա։ Ուշք ու մտքները էդ էր։ Ուր մտնեք ամեն հիմնարկի կասայի վրա նստած աղջիկ, հավաքարար, չգիտեմ, աշխատող, իրան իրավունքը վերապահում նկատողություն անի առանց դիմակի մարդու։ Էս ինչ դարձրեցին։ Էս ինչ դարձրեցին, էս ինչ վխտոր խաղ է։ Որ ինչ, որ մարդկության կեսը սատկի, կեսը դառնա մանկուրտ, չի ստացվելու։ Իրանք ավելի շուտ կվերանան։ Եվ այդ բանը Արսեն Թորոսյանը, այդ առողջապահության նախարարը իբրտե։ Ինը մի հատ ամերիկյան ֆիլմ է նայում 7 կյանք։ Բանն խաղում այդտեղ գլխավոր դերակատարը Սևամորթ դերասանը Ուիլ Սմիթը։ Ինքը մեղք է գործել ու ուզում է դրա տակից դուրս գա ու 7 մարդու նվիրում է իր օրգանները։ Բանը ողերի ծուծը, երիկամը, հետո աչքերը, հետո սիրտը եւ այլն եւ այլն։ Եվ դրանով ինքը ապաշխարում է։ Հիմա այս խեղճ Արսենը իր բոլոր ատամներն էլ հետը, մազերն էլ հետը բաժանի, ինքը իր մեղքի տակից դուրս չի գա, ինչ է անում տունծակվածը։ Չի կարելի այդպես։ Մի ազգի առողջության հետ կխաղա ու կասեն, որ ամուլսարը անվտանգ է շահագործելը։ Նույն մարդն է, չէ՞։ Պապան տվել է թույլատվությունը բաց եղանակով այդ շահագործելու այդ ամուլսարի բովանդակությունը, տղեն էլ ասում է անվտանգ է, դավայ։ Ինքը ինչ առողջապահության նախագահ, ում են խաբում։ Իրանք շատ կփոշմանեն։ Իրանք կփոշմանեն։ Օրինակ ինչպես եք դա պատկերացնում։ Մենք տեսնում ենք, որ հասարակությունը համեմատաբար իներտ է, ասում էին սկզբում, որ արտակարգ դրություն է երկրում, դրա համար մենք որոշակի քայլեր չենք ձեռնարկում։ Հիմա արտակարգ դրությունը այդուհանդերձ հավաքներ, ցույցեր, որոշակի սահմանափակումներով կամ կանոններին հետևելով հասարակությունը ազատ է, բայց մենք տեսնում ենք, որ նույն մարդիկ համեմատաբար ավելի պասիվ են, ինչով են պաշտպանել, ինչպես է դառնալու։ Կա երկու տեսակետ Տիկին Ավետիսյան։ Իմացը պնդում է, որ այս իշխանությունը հեռանալու է բացառապես սահմանադրությամբ, որովհետև Հայաստանում չի կարելի երկրորդ անգամ թույլ տալ, որպեսզի փողոցով իշխանություն փոխվի։ Իմացն է պնդում է, որ ինչպես եկել են, այդպես էլ հեռանալու են։ Դուք ինչպես եք դա պատկերացնում։ Ձեր ասած փոշմանները ինչպես է լինելու։ Իմ ասած փոշմանները իրենց անձնական կյանքում է լինելու։ Իրանք մեծ ողբերգություններ են ապրելու եւ դա մարդկանցով չի պայմանավորված, այդքան մեղք չի կարելի վերցնել։
Ինչը վերաբերվում է հասարակություն ասածին, հա, որը ես չեմ հասկանում ինչ է հասարակությունը։ Ինչ է հասարակությունը։ Հասարակությունը նստած Facebook-ում քննարկում է երեք ինչը սարքել, կերել, ինչը հակել, հարևան մանուշը ինչ գույնի վարտիկա հակել, եւ դա վերաբերվում է եւ տղամարդկանց եւ կանանց։ Մեր քաղաքական մեկնաբանների մեծ մասը, երբ որ նստած զրուցում են, իրանք պարզապես բամբասում են։ Իրանք ոչ մեկը ճանապարհ ցույց չեն տալիս ազգին։ Ոչ մեկը չի ասում, այ այսպես պետք է անենք, հայր ջան։ Չեն ասում։ Նստած Նիկոլից բամբասում են, այդ բամբասանքից եւ ավելի հեշտ եւ անպատասխանատու բան չկա։ Առաջնորդ ասածը դա իդեալի մարմնավորումն է, դա գաղափարն է, որը մարդը ազգին ներկայացնում է, ասում է եկեք միախմբվենք սրա շուրջ, որովհետև այսօր Նիկոլն է, վաղը Միկոլն է, տարբերություն չկա, եթե չի փոխվում հասարակական կարգը, եթե մնում է նույն ճորտատիրությունը, եթե հեսա բանակից եկած միակողմանի ծնողազուրկ տղա երեք դիմել էին Վահագնենք, բանա պետք է վիրահատվի անհապաղ, 2 միլիոն դրամ է, պետք է երեխեք չունի այդ փողը, ուրեմն պետք է հաշմանդամ դառնա, սա սոցիալական պետությունն է, որ առաջի տողով գրել են սահմանադրության մեջ, չէ որ սա սոցիալական չի, սա ստրկավաճառական մի հատ համակենտրոնացման ճամբարը, չեն ամաչում, մինչև մենք չմտածենք, թե ինչպիսի սոցիալ հասարակական փոփոխությունների պետք է տանենք մեր ազգը, մեր երկիրը, մենք չենք ունենա առաջնորդ, երբեք, դա է հարցը, որովհետև ինչ տարբերություն, հա, Սերժ Առոբական են ասում, հա, Նիկոլի բաներին, թշնամիներին, ինչ փոխվեց, եթե ոչ դեպի վատը, որովհետև մեր երկիրը 30 տարի առաջ վաճառեցին եւ զավթեցին այն ուժերը, որոնք եկել են պարզապես կողոպտելու, կողոպտում են եւ հանքային ռեսուրսները, եւ մեր շուկաները վաճառեցին, կաուչուկ գործարանի փակելու համար 30 միլիոն նավթ տվել են, որպեսզի փակվի ուղղակի Դյուպոնը կարողանա ավելի հեշտ արտադրի եւ մրցակից չունենա համաշխարհային շուկայում։ Ստեղ հարցը այն է, մարդկային ռեսուրս, այն բառը, որը երբևիցե չէր կարող հնչել, որտեղ մարդը ռեսուրս չի կարող լինել։ Հիմա մեր երիտասարդությունը իրենց համար ռեսուրս է, հողի պես, ջրի պես, քարի պես ռեսուրս։ Ամոթալի բան է դա։ Առաջնորդ չենք ունենա։ Չենք ունենա, մինչև չբանաձևենք մեր ազգի եւ երկրի ապագան։ Ու ոչ թե չերով, այսպես չպետք է լինի, այլ այսպես պետք է լինի։ Եթե այսօր մեր երկիրը այնքան են սննկացրել այս դիմակահանդեսով, որ վաղը թուրքը կարող է գա 3 կոպեկով Հայաստանը առնի, դա չկարծեք ինքնաբերաբար ստացվեց, դա նպատակ է։ Եթե արդեն մենք չենք կարող արտաքին պարտքերը նույնիսկ սպասարկենք, այսինքն վաշխառուներին եկած տոկոսները վճարենք, դա ինչ է նշանակում, որ վերջ, իսկ համացանցում նստած են, ոնց որ թե հայեր, հա, ու կուտ են գցում, արմենները հայ չեն, հայ են հայերը, բաժանվեց, քրիստոնեությունը սուտա հին աստվածները, բաժանվեց, Սերժ Առոբականները էս են, Նիկոլականները էս են, էլ եզրույթ չմնաց, որ չբաժանեն հայերին, հայերի ձեռքով, հայերի մտքով, ավելի շուտ անմտությամբ,
եւ ոչ միայն դու։ Լուծումը։ Ինչպես է լինելու լուծումը վերջնական ձեր կարծիքով։ Որովհետեւ մարդիկ ահազանգում են, պատմաբանները նշում են, մենք ձեր այս պատմության ռեֆորմներով հայտնվում ենք թուրքական ծուղակում։ Գրականագետները պնդում են, որ հայ գրականության առարկային չի կարելի ձեռք տալ։ Ի վերջո, բարձրաձայնում են, այս իշխանությունը հայ ասվածի հետ խնդիր ունի։ Այսպիսի հարցերի մասին է բարձրաձայնում եւ ոլորտի հետ կապված նախարարը պնդում է, ուզեք թե չուզեք ռեֆորմներ լինելու են։ Այսինքն դուք խոսեք թե չխոսեք, մենք անելու ենք մեր ռեֆորմները։ Հա, լավոն, ռուլը իրաձեռնա, անգենք ամենը կարող է դուս տալ եւ ուզեն չուզեն մարդիկ ենթարկվելու են, որովհետեւ չկա այլընտրանք։ Նորից եմ ասում, չկա մարդ, որը ասի, այ այսպես պետք է լինի, որ խաղա տները պետք է փակվեն, որպեսզի շաբաթական մի հատ ինքնասպան չլինի, որ դա պետության բյուջե լցնելու ամենաամոթալի ձևն է։ Պետք է ասեն, որ 100 գործարան ենք կառուցելու, այսքան դիմակ ծախելուց հետո այդ փողերով։ Պետք է ասեն, որ երեխաները պետք է ունենան պատշաճ կրթություն եւ այդ թվում երգ, պար, արտասանություն, որ հայ մեծանան։ Մենակ գրականությունը քիչ է։ Այսինքն այն լիարժեք մանկությունը պետք է ունենան, երբ որ ընկերովի կարելի էր գնալ, ասենք թե մետաղի ջարդոն հավաքել, անվճար բերել, հանձնել դպրոցին, որովհետև դու անվճար 1000 ու մի առավելություն ստանում էիր լինելով դպրոցի աշակերտ։ Բազմաթիվ անվճար խմբակներ, որտեղ կարելի էր սովորել եւ կինո նկարել եւ տուն կառուցելու ունակություններ ձեռք բերել ու 1000 ու մի բան դպրոցների ներքո 20 թվին 1920 թվին 100 տարի առաջ Հայաստանում ապրում էր 500,000 մարդ երբ որ վաճառեցին մեր հանրապետությունը բայց հռչակեցին ազատ անկախ մենք 3,750,000 բնակչություն ունենք այդ ոնց եղավ 7 անգամ աճեց բնակչությունը դե հիմա ասում եմ որպեսի շատանանք պետք է հնդիկ չինացի ու արաբ բերենք այս ինչի հայ կանայք չբեր դարձան հայ տղամարդիկ ամուլ դարձան այս ինչ է կանում իրանք հայ չեն սկսած այդ բանից պարետիկից վերջացած ալենչիկով իրանք հայ չեն այդ դեպքում հանրությունը պատրաստ է կառավարության փոփոխության իշխանության փոփոխության որովհետև ասում են այս կառավարությունը վերջին 2 տարում որ եկել է իշխանության եւ ինչ խոստում տվել է չի իրականացրել այսինքն մեզ պետք է արտահերթ ընտրություններ նոր կառավարություն պետք է ձևավորվի հասարակությունը պատրաստ է դրան թե ոչ ես կարծում եմ հասարակությունը պատրաստ չեն իրենց քաղաքական կուսակցությունների ղեկավարներ կամ առաջնորդներ հայտարարած մարդիկ, որովհետև պոզիտիվ ծրագիր ոչ մեկը չհռչակեց, չասեց, որ եթե մենք գանք իշխանության, բոլոր նորապսակները ստանալու են անտոկոս վարկ բնակարան ձեռք բերելու համար, էլ չեմ ասում բնակարան կտանք, գոնե մի սենյականոց բնակարանք, ինչպես Բելարուսիայում է, և դա վտանգավոր օրինակ էր, դրա համար էին ուզում վերացնել, հա? Չեն ասում, որ բարձրագույն թող ասեն, հա? Որ բարձրագույն կրթությունը լինելու է անվճար բոլոր լավ սովորող ուսանողների համար։ Հիմա ինչ է արվում։ Քյոխվու տղեն սովորում է, գյուղացու երեխան չի կարող տարբերություն չկա։ Սրանց միջև կենսական, սկզբունքային տարբերություն չկա, բոլորը նույնն են։ Կարող է մեկը ավելի սիրունատես է, մյուսը գեշ է, մեկը ավելի կոպիտ է, մյուսը ավելի մեղմ է, բայց բոլորը շարունակում են ոչնչացնել Հայաստանը։ Տեսեք, երեխաների ծնվելու երաշխիքը պետք է նորածինի ընտանիքը
ստանա մեծ գումար։ Պետք է մարդիկ իմանան, որ ամեն նոր երեխայի ծնվելը ընտանիքը չի գցում պարտքերի ճիրանը։ Թող ասեն, որ հետ այսու երեխաների զբաղմունքները, պարապմունքները խմբակներում լինելու են անվճար, որովհետև մենք շահագրգռված ենք, որպեսզի մեր ապագա երիտասարդությունը լինի գրագետ եւ խելքը գլխին։ Թող ասեն, որ հետ այսու խաղատները փակվելու են, հասարակած տները, որոնք մասաժի կենտրոնի, հյուրանոցի, չգիտեմ ինչի անուն ունեն, փակվելու են։ Թող ասեն, որ հետ այսու ընտանիքը, հայ ընտանիքը մեզ համար կարևորագույն նպատակն է, որտեղ մարդիկ պետք է երջանիկ լինեն, մեծ թե փոքր։ Այսինքն, երբ որ դու ասում ես պոզիտիվ ծրագիր, ու ասում ես ես տակը ստորագրում եմ, երաշխավորում եմ, որ այսքան ժամանակում դա լինելու է, եւ այս ճորտատիրության վերջը գալու է, եւ որ խանութներում աղջիկները աշխատում են օրվա հացի համար, եւ իրանք չունեն հանգստի օր իմիջայլոց։ Այսօր աշխատում է ինքը առավոտվա 9-ից մինչև 3-ը, վաղը կաշխատի 3-ից մինչև 12-ը, ու վերջ ինքը չունի ոչ մի հանգստի օր։ Հիմնարկներ կան, որտեղ աղջիկ տղա ուղարկում են գործուղում, որպեսի 2 կոպեկ մնա ջեբները, նրանց տալիս են հյուրանոցում ընդհանուր համար։ Դա ինչ է նշանակում, դա ինչ խայտառակություն է։ Այսինքն ամենավատ բաները, որ երբևիցե հատուկ չեն եղել մեր ազգին, բերվեցին այս 30 տարիա, եւ իրենց սոցիալիստական, կոմունիստական կուսակցություններ հայտարարած մարդիկ ոչ մի ծպտուն չեն հանում, որ սա ոչ հային է հարիր, ոչ մարդուն է հարիր։ Սա պետք է լինի։ Եվ այդ գիտեք ձևական դեմոկրատիան խափում է մարդկանց, դա դեմոկրատիա չի։ Եվ դեմոկրատիան գաղափարը այնքան է պախարակված, որ մեզ պետքա ուղղակի չգիտեմ, զինվորականի, թե հոգևորականի դիկտատուրա, որը ասի ես եմ, այս ազգը սիրում եմ իմ կյանքից շատ, իմ ընտանիքից շատ, եւ ես պատրաստ եմ տանել դեպի երջանկություն։ Տեսեք, Նժդեհը դիկտատոր էր, չէ՞։ Սյունիքը ում շնորհիվ է մնացել հայկական։ Իրա ոչ մի հաշտության չգնալու, ոչ մեկի հետ, ոչ մի քաղաքական դրսի եւ ներսի ուժի հետ։ Իսկ երբ որ Նժդեհին նստացրեցին բանտ եւ ինքը տեսավ, որ արդեն մարում է, ասեց տարեք ինձ Ռուսաստան, թող Հայաստանի կենսագրության վրա բիծ չմնա, որ ես մահացել եմ այստեղ հայկական բերդի կտանքների տակ։ Սա շատ կարևոր է, մեզ պետք են ազգանվեր հայրենասերներ, իսկ քաղաքական դաշտում մեծամասնությամբ ուղղակի խաղացողներ են, կարող է այդ գդակը մի րոպե մտնի թշնամու դարպաս, կարող է պենալտի նշանակեն, կարող է ինքը գնդակ ուտի, բայց իրանք ազգի նվիրյալներ չեն, իրանք ընդամենը քաղաքական պեշկաներ են, թագուհին դուրսը նստած է, թագավորը դուրսը նստած է։ Սա է կարևորը, ազգը պետք է ունենա հստակ ծրագիր, առանց չէ տարի, այսպես չանենք, այնպես չանենք, բանանը թանկ չլինի, ոչ, բանանի հերն էլ անիծած, որ էլի խափեցիք, պետք է լինի ծրագիր, հետ այսու Հայաստանը ապրելու է այսպիսի սկզբունքով, ունեցել ենք մենք նման կյանք, ունեցել ենք, և բազմիցս, սովետից առաջ էլ շատ, եկեք փորձենք կրկնենք,
ափսոս ենք,